Լուսաբացը Արեգունի բնակիչների համար անսովոր էր, Առավոտյան գյուղում հայտնվեց անզեն 26-ամյա ադրբեջանցի։ Առաջինը նրան նկատել է գյուղի ճամբարի պահակը ու տարել գյուղապետի մոտ։ Զրուցել են ադրբեջաներեն։ Գնացի խանութից ասմաց բամբերեցի, շատ ահավոր շոված էր, կերակրեցի։ Ադրբեջանցին ներկայացել է Էլշան Ռասուլ Օղլի Ալիև անունով։ Ադրբեջանական Գետաբե գյուղից դեպի Արեգունի հասնելու համար քայլել է 12 ժամ։ Գիտեր, տարածքը ականապատված է։ Իրան հետ մի հատ նախկին զինվորական էլի հովիվ է եղել։ Մի ասմա 2 տարի առաջ իրան ասեցի, եթե ստեղով ես գնամ Հայաստան, կարամ հասնեմ, ասմա նախկին զինծառայողն ասեց, որ մինապատված է և մեր կողմից, և հայերի կողմից, վտանգավոր է, բայց ես ասմա արդեն դանակ ոսկորին էր հասել։ Էլշանը ծնվել է Ռուսաստանի Կալմիկիա քաղաքում, մայրը ուկրաինուհի է, հայրը ադրբեջանցի։ 6 տարեկանում մայրը լքել է իրեն ու եղբորը, հայրն էլ վերադարձել է Ադրբեջան ու հանձնել մանկատուն։ Հետո հովություն է արել, սոցիալական անտանելի պայմանների պատճառով որոշել է փախչել Հայաստան։ Հայաստանից կընտրել ինձ ուղարկեն երրորդ պետություն, երրորդ պետությունն էլ նկատի ուներ Կալմիկիա։ Իսկ ես նա հարցեցի, բա որ գնում ես Կալմիկիա, մորը ճանաչում ես, պատասխանեց չէ, և որ տեսնեմ էլ չեմ ճանաչի։ Ադրբեջանցին ասել է, որ եթե նույնիսկ չստացվի մեկնել երրորդ երկիր, Ադրբեջան չի վերադառնալու, գերադասում է մնալ Հայաստանում։ Ասում, կուզես մնաս Հայաստան, ասում, կուզեմ, եթե ինձ աշխատանքով ապահովեն, ես կմնամ մեծ սիրով, բայց եթե չէ, ասում է, ինձ ուղարկեն երրորդ պետություն։ Էլշան Ալիևն այժմ զրույցը շարունակում է ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների հետ։ Ըստ պաշտոնական հաղորդագրության 26-ամյա ադրբեջանցին բերմանը ենթարկվել, նրա մոտ եղել է անձնական իրերով մեկ պայուսակ։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական։